Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 83։ Վարժություն 493։ Այգը գումարումը ցյունակով կատարելիս կիրառել են նույն քայլաշարը, որով գումարում ենք երկնիշ եւ երանիշ թվերը։ Դու նույնպես կիրառիր այդ քայլաշարը։ Չմոռանաս, որ թվերի գումարումը ցյունակով գրառելիս գումարելիները պետք է գրել 1-ը միուսի տակ այնպես, որ միավորը լինի միավորի ուղությամբ։ Սա ինքնորույն կկատարեք #ը վարժություն 494 4-ով վերջացող թվերը կարդանվazման կարգով, իսկ 7-ով վերջացողները աճման կարգով։ 234824, 24564, 24, 23484, 3284, 64։ Իսկ հիմա կարդում ենք 7-ով վերջացող թվերը աջ մանկարկով. 327, 347, 9007, 58000, 95517, 587837. Բաժություն 495. Կազմիր խնդիր, որի պատասխանը լինի տրված արտահայտության արժեքը։ Ա. Տարբերակը։ Մայրիկը գնաց 2 տուփ կարագ եւ յուրաքանչյուրի համար վճարեց 500 դրամ։ Նա գնեց նաեւ 1 տուփ պանիր, որի համար նույնպես վճարեց 500 դրամ։ Որքան գումար վճարեց մայրիկը։ Բ. Տարբերակը։ Կարենն ուներ 850 դրամ։ Նա իր ունեցած գումարով գնաց 2 պաղպաղակ Որոնցից յուրաքանչյուրն արժեր 200 դրամ եւ մեկ հաց, որն արժեր 200 դրամ։ Որքան գումար մնաց Կարենի մոտ։ Սոնան գնեց 7 ծաղկապաղակ եւ դրա համար վճարեց 420 դրամ։ Որքան դրամ պետք է վճարի Սոնան 5 ծաղկապաղակ գնելու համար։ Արամը գնեց 1 տուփ մատիտ 500 դրամով։ Աշոտը գնեց Նույն մատիտներից 2 տուփ։ Սոնան ուներ 500 դրամ։ Հայրիկը նրան տվեց 2 անգամ ավելի գումար։ Սոնան այդ գումարից ծախսեց 400 դրամ 1 գնդակ գնելու համար։ Ոлքան գումար մնաց Սոնայի մոտ։ Պատասխան 496։ Դատարկ ջրավազանի մեջ առաջին խողովակով լցվեց 1350 լիտր ջուր, իսկ երկրորդով 480 լիտր։ Պտկիները ջրելու համար պապիկը ջրից օգտագործեց 1580 լ. Որքան ջուր մնաց ջրավազանում։ Նախ կգումարենք առաջին եւ երկրորդ խողովակներով լցված ջրերի քանակները։ 1355-ին կգումարենք 480, ապա ստացված պատասխանից կհանենք 1580՝ իմանալու համար, թե որքան ջուր մնաց ջրավազանում։ Բ՝ տարբերակը։ Ջրավազանում կար 2600 լիտր ջուր։ Օրվա ընթացքում լծվեց եւս 1800 լիտր։ Պապիկը տանկիները ջրելու համար օգտագործեց 2460 լիտր։ Որքան ջուր մնաց ջրավազանում օրվա վերջում։ Դարձյալ նախ կկատարենք գումարման գործողություն։ 2600-ին կգումարենք 1800, ապա ստացված պատասխանից կհանենք 2460։ Ապա ստացված պատասխանից կհանենք 2460։ Բարժություն 497։ Աստղանի շփոխարին իր համապատասխան գործողության նշանով։ 28 * 1 = 28։ 35 / 35 = 1։ 28 * 0 = 0։ 0 * 42 = 42։ 0 * 42 = 0 55-ը բաժանած 0-ի 55-ին գումարած 0 = 55 0-ի գումարած 18 = 18 Բաժություն 498 արտահայտիր նշված միավորներով 425 սանտիմետրը հավասար է 4 մետր 25 սանտիմետր 25 դեցիմետրը հավասար է 2 մետր 5 դեցիմետր 3425 մետրը հավասար է 3 կիլոմետր 425 մետր 635 սանտիմետրը հավասար է 6 մետր 35 սանտիմետր 32 դեցիմետրը հավասար է 3 մետր 2 դեցիմետր 4516 մետրը հավասար է 4 կիլոմետր 516 մետր։ Վարժություն 499. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա կկատարեք 5 նույն։ Իշեք միայն, որնախ կատարում ենք փաագիտի ներսում եղած գործողությունները, ապա նախ բազանման եւ բազնապատկման գործողությունները ցախից աճ, ապա գումարման եւ հանման գործողությունները դարձյալ ցախից աճ։